Բոլորս էլ լսել ենք վերնատան մասին, իսկ ինչ պայմաններում է ստեղծվել վերնատունը, եկեք միասին հասկանանք։ Ոնց որ միշտ 19-րդ դարի վերջին Հայաստանի համար դժվար ժամանակներ էին, ու հայ գրողները որոշում են անցնել հայոց գրականության պահպանման գործին, որովհետև չունենք ոչ պետություն, ոչ էլ հույս, որ մի օր պետություն կունենանք։ Թումանյանը հավաքում է ազգի մտավորականությանը ու ստեղծում է վերնատունը։ Վերնատան հիմնական անդամներն էին Թումանյանը, Ղազարոս Աղայանը, Ավետիք Իսահակյանը, Լևոն Շանթը, Դերենիկ Դեմրչյանը ու Նիկոլ Աղբալյանը, բայց միջոցառումներին երբեմն մասնակցում էին Պերշ Պրոշյանը, Վահան Տերյանը, Կոմիտասը եւ այլոք։ Վերնատանը կազմակերպում էին գրական զրույցներ, ընթերցումներ, քննարկումներ, ասեմ ավելին իրենք անգամ իրենց գրածներն էին ներկայացնում ընդհանուր քննադատությանը։ Վերնատանը նաեւ քննարկում էին հայ հասարակական եւ քաղաքական կյանքին առնչվող խնդիրներ։ Թումանյանը միշտ ասում էր, որ պետք է մոտ լինել ժողովրդին, որ տեսնենք մեր ժողովրդի հոգսերը։ Նրանք ուսումնասիրում էին, վերլուծում էին եւ սահմանում էին